Մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարցս ուղղում եմ ներքին գործերի նախարար Տիկին Սարգսյանին։ Տիկին նախարար, ուրեմն վերջերս հաշվառման քննական ստորաբաժանումներից մեկում էի ես, որտեղ տեղում մի խնդիր արձանագրեցի եւ որպեսզի դա տպավորություն չլիներ, այլ հստակեցում լիներ, խոսեցի ստորաբաժանման պատասխանատուի պետի հետ, ուրեմն ինչ խնդիր եմ արձանագրել տեղում, գործնական քննության ընթացքում հիմնական կուտակումները, երբ կուտակումներ են տեղի ունենում հերթերի ընթացքում, պարզվում է, որ շատ հաճախ կան համապատասխան աշխատակիցներ, ովքեր պիտի այս գործընթացը ապահովեն, բայց չունեն բավարար չափով փոխադրամիջոցներ, որից պիտի օգտվեն, այսպես ասած, այս դեպքում ուսանողները։ Ինձ հետաքրքիր է այս բարեփոխման մեջ շղթայի մեջ արդյոք դիտարկում ենք թարմացնել հատուկ նախատեսված մեքենաներ, գիտենք առանձնահատկություններ ունեն, կոնցեպտուալ առումով եւ հագեցվածության առումով առանձնահատկություններ ունեն այս մեքենաները, տարբերվում են սովորական փոխադրամիջոցներից, արդյոք դիտարկվում է թարմացնել թե ոչ, արձագանքի ընթացքում կանրադառնամ երկրորդ խնդրին։ Շնորհակալ։ Առաջին կպատասխանի ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը։ Շնորհակալություն հարցադրման համար, Տիկին Ազարյան, ասեմ, որ հաշվառման քննական ստորաբաժանումների մասով այս պայծրության բավական ինտենսիվ աշխատանքներ ենք տանում, որպեսզի մոդելի փոփոխության գնանք, որովհետև այն մոդելը, որ այս պայծրությամբ աշխատում է, այսինքն բոլոր քննությունների իրականացում, բոլոր տեսակի գործարքների իրականացում հենց ՆԳՆ-ի տվյալ ստորաբաժանման կողմից այդ մոդելի փոփոխությանն են գնալու, որպեսզի կարողանանք նաև բավարար չափով արդյունավետություն ապահովել պրոցեսների տեսանկյունից։ Ձեր հարցադրման համատեքստում նշեմ, որ այս տարի մինչև 1 տասնյակի հասնող տրանսպորտային միջոցներ են հատկացվել հաշվառման քննական ստորաբաժանումներին, որպեսզի նրանք կարողանան ավելի մեծ ծավալ սպասարկեն գործնական քննությունների մասով։ Իսկ ինչ վերաբերում է աշխատակիցներին, այստեղ խնդիրը հետևյալն է, որ գործնական քննություն եւ տեսական քննություն, այսպես ասեմ, ձևակերպող ծառայողները տարբեր են եւ շատ հաճախ մենք ունենում ենք խնդիր, որ գործնական քննություն վերցնող աշխատակիցների թիվը բավարար չափով չի լինում, որպեսզի կարողանանք ավելի մեծ հայտեր սպասարկել եւ քաղաքացիներին ավելի արագ սպասարկել, բայց ասեմ, որ աշխատավարձային որոշակի փոփոխություններ ենք կատարել արդեն հաշվառման քննական ստորաբաժանումներում եւ կարծում եմ, որ առաջիկայում ավելի մեծ թվով գործնական քննություն իրականացնող անձինք կունենանք, բայց սա կարճաժամկետ կտրվածքի լուծում է, որովհետեւ երկարաժամկետում կամ ավելի ճիշտ միջնաժամկետ կտրվածքով մեր մոդելն այնն է, որ պիտի կարողանանք պետություն մասնավոր գործընկերության շրջանակներում տարանջատել պետության ֆունկցիան եւ նաեւ արտապատվիրակված ֆունկցիան մասնավորին, որը որ կկարողանա առաջին հերթին նախ կրթական բաղադրիչ ապահովել մինչև տեսական եւ գործնական քննության իրականացումը, որովհետեւ շատ հաճախ մենք նկատում ենք, որ չկա ստանդարտին համապատասխան կրթություն մինչև տեսական եւ գործնական քննությանը մասնակցելը, կապահովեն կրթական բաղադրիչ, տեսական քննության կտորը եւս այս պայծրությամբ նախնական դիտարկում ենք մասնավոր գործընկերոջ միջոցով կազմակերպելու հնարավորությունը սերտիֆիկացված ընկերությունների միջոցով եւ արդեն գործնական քննության կտորով դիտարկում ենք համարժեք որևէ այլ լուծում ունենալու հնարավորությունը, բայց բնականաբար կարծում եմ, որ մասնավորի հետ ավելի մեծ դաշտ բացելով համագործակցության համար կկարողանանք նաեւ տրանսպորտային միջոցները եւս օգտագործել մասնավոր գործընկերոջ եւ ավելի լավ սպասարկել մեր քաղաքացիներին։ Այդտեղ նաեւ կլուծենք պարբերաբար տրանսպորտային պարկի թարմացման հետ կապված հարցերը եւ մնացյալ բոլոր հարցերը։ Ունեք արձագանք։ Շնորհակալություն։ Ուրեմն խնդիրը, որը ես տեղում արձանագրեցի, մոտավորապես հետևյալն էր, կային բավարար թվով աշխատակիցներ, ովքեր այդ պահին ազատ էին եւ սպասում էին նաեւ քաղաքացիները, ովքեր հերթի մեջ էին, այսպես ասած, եւ վարորդները սպասում էին, որպեսզի այն երկու մեքենաները ավարտեն գործնական քննության գործընթացը, որպեսզի մոտենան այստեղ է արհեստական եւ շատ հաճախ արհեստական
կուտակումները առաջանում եւ շատ հաճախ քաղաքացիներից էլ ենք լսում այս դժգոհությունը եւ ընդ որում պետը նշեց, որ քաղաքացին ունի այլընտրանքային իրավունք, երբ որևէ ավտոդպրոցի մեքենա կարող է ժամավճարի դիմաց վերցնել, այսպես ասած, եւ գալ այդ մեքենայով գործնական քննությանը մասնակցել, կարծում եմ, որ այստեղ նաեւ պարկի թարմացումը թույլ կտա այս հավելյալ թեկուս եւ անգամ չնչին բեռը քաղաքացու համար ֆինանսական իհարկե բեռ է ենթադրում, վճարումներ չկատարի ավտոդպրոցին եւ օգտվի անվճար ծառայություն, ինչը հենց օրենքով նախատեսվում է։ Շնորհակալություն։ Տիկին Ազարյան, աշխատակիցների մասով այո, մի դեպքում խնդիրն այն է, որ գործնական քննություն վերցնող աշխատակիցների հետ կապված այն խնդիր ունենում, մեկ այլ է իրավիճակը, երբ որ կոնկրետ հաշվառման քննական ստորաբաժանում չկա անհրաժեշտ նյութատեխնիկական բազան, որպեսզի ավելի արագ սպասարկվեն հերթերը եւ նաեւ օրենսդրական հնարավորություն ունենք, որ քաղաքացին նաեւ իր տրանսպորտային միջոցով կարող է մասնակցել քննությանը։ Ես պիտի նշեմ, որ տարիներ շարունակ հաշվառման քննական ստորաբաժանումների հետ կապված ռեֆորմ, նյութատեխնիկական բազայի թարմացում, որպես այդպիսին, այս հարցերը իրար կողքի չեն դրվել եւ չեն քննարկվել, եւ ես պիտի նշեմ, որ 2025 թվականին կարելի ասել առաջին անգամ նման ծավալի պարկի թարմացում ենք ունեցել հաշվառման քննական ստորաբաժանումների դեպքում, այս տարի կշարունակենք եւս մի քանի տրանսպորտային միջոցի հատկացումը, բայց նորից եմ ուզում շեշտել, սա կարճաժամկետ ներարկում է ընդհանուր գործընթացի մեջ, որպեսզի կարողանանք հերթերի ավելի լավ կառավարում ունենալ, իսկ միջնաժամկետում պիտի անցնենք նոր մոդելին, որը կենթադրի ավելի արդյունավետ process-ի համակարգում համապատասխան այն ստանդարտների, որոնք հանրային անվտանգության պահանջից են բխում։ Շնորհակալություն։